Բասարի կարաչարք Արչին Ինվեստբանկից։ Առաջին անգամ ICK-FA կամիջազգային երիտասարդական կազմակերպությունները համատեղ առաջարկում են ICK-A կամ Mastercard ուսանողական զեղչային վճարային քարտը։ Ձեռք բերելով ICK-A կամ Mastercard-ը դուք կարող եք ստանալ զեղչեր ավելի քան 150,000 ընկերություններից ամբողջ աշխարհում, որից 140-ը Հայաստանում։ Մասնակցել միջազգային երիտասարդական և ուսանողական միջոցառումներին, ստանալ միջազգային ուսանողական վկայական և այս ամենը մեկ քարտում ICK-A կամ Mastercard։ Միասիր միջազգային ուսանողական հանրությանը, Արշին Ինվեստբանկ, մենք ուժեղ ենք միասին։